Արտապատ վիրակում արդում որոշում է, որ երբ կարացին։ 20 թվականից մայիսից, մայիս ամսից ստանձնեցինք կարանտինը։ Ուստեղ ուզում եմ այս պատշատ կարևոր ուզում եմ հիշեցնեմ, որ երբ որ կարացինք այդ որոշումը, շահառուները ճանապարհի ես իրանց այն հիմա տեսնենք ինչ արծու եւ ասում էին որ դժգոհ ենք որ բարի խաչն ենք տալիս բարի ձեզ հիմա դժգոհ եք թե ո՞հ եք բարի հա գոհ կամ չեմ բարի բայց ժամանակ ասում եք լավ չի հիմա ցենտ արել լավ չի չէ ալ նկարում եք Առաջ սենց էր թե ուրից էր։ Բայց ինչի՞ եք ցույցանում, ասում եք գոհ ենք, թողեք նույն ձեր մնա։ Ո՞վ է։ Դու գրողները քարն են դրել, ոչմենի խորացանի։ Անգամ դեն է դու։ Ական չարի դրա համար է սենց։ Փաստորեն 240 միլիոն տարեկան ենք ստանում ենք ծառայությունը, Բայց ես Իսկ դեր դուք էլ եք ֆինանսավորում, թե դա բավարարում է։ Չէ, դա բավարարում է, բայց մենք ներանալով կահավորում, տեխնիկայի։ Նկատի ունեմ, ֆինանսավորումը մենք ենք կարել համար։ Ֆինանսավորումը անում ենք։ Ես շարունակում եմ։ Մեր կողմից մեր ֆինանսական ներդրումներ ենք, որպեսզի ծառայությունների վերադարձան եւ նաեւ բնականաբար շենքային պայմաններ։ Ամբողջությամբ վերանորոգ է դա բոլոր պայմաններին համապատասխանում է շենքը արդեն ավետների կառավարման մասով ամբողջ։ Հիմա ես ուզում եմ ավելի շատ կառավարման սխեման հասկանալ։ Հա, ոնց ամբողջությունը վճարում է հենց ծառայության համար։ Լավ են սարքել ամուն։ Լավ են սարքել։ Հա, սա լավ են սարքել։ Այս տան վարչապետ զույգի ապրում։ Այսօր ես այստեղ եմ, ինձ ասում են, ես կարելի է անկողները միացնենք իրար, ասում եմ հենց այսօր հիշեցի կամ ես այսօր գեհիշվի էլի։ Այդոք։ Բարի է, իհարկե կարելի։ Կարևորա, որ դուք էլ խնամ խորոգտագործեք, ես քանը արված է, բայց ամենակարևորը շահառունները իրենք խնամ խող վերաբերվեն, որպես իրանց սեփական բան։ Հա, պահպանելը շատ կարևոր է, իրենք։ Հա, ես հաշմանդամություն ունեցող մեր համար շատ։ Հիմ, մենք, բայց մենք որոշում մենակ էստեղ համար էինք կայացրել։ Դե հիմա մեր հետազոտությունը ի՞նչ է ցույց տալիս։ Պետք է հասկանանք, որ դեռ երբ է ավարտվել, երբ է ավարտվել։ Դեռ ամբողջական չի ավարտված, այս երկու հարկի այս հատվածն ավարտված, բարձրապետ, եւ պալիատիվի բաժանումք են ստեղծել դիմացի հատված, ուզում եմ անպայման որ դուք տեսնեք։ Այս process-ը դուք ինչքանով եք պատրաստ շարունակել։ Հիմա տեսեք, մենք այն մյուսների համար եւ այս պահի միջոցները գործում ենք։ Իսկ ես ուզում եմ հասկանալ, այն ամենայնի կառավարությունը ինչքան է ներդրում արել, կարմիր խաչ ինչքան է, այս պահին։ Մենք պարտավորվել էինք, դուք վճարում եք 240 միլիոն, շուրջ 240 միլիոն հանգստացնելու համար տարեկան։ Իսկ մենք պարտավորվել էինք 3.5 տարվա համար 165 միլիոն, բայց 165 միլիոնը կորտալին արդեն 240 միլիոնի ներդրում ենք արել։ Ամերիկները իրոք շատ են։ Այսինքն կապիտալ ծախսը որ հատվածն է ապրելից։ Հիմնանորոգման աշխատանքներ։ Դա ձեր ֆինանսավորման աշխատանքներ։ Այո, մենք չէ, մենք ենք ֆինանսավորում։ Կապիտալը դուք եք անում, մնացածը մենք։ Այո, հետո ծառայություն շարունակել եք մասնակցել։ Դուք մնացած ամբողջը։ Բարո։ Բարձր բոլորս։ Լավ։ Բարո։ Նախքան միջակայքը։ Սա ի՞նչ է։ Այսպես այսպես սենյակները հիմա իրականով ես բլոգերը կարող եք դիտել։ Իսկ սա եմ ինքնավիճակն արդեն, սա
սենյակներն են, այս բոլորներն առատեղա դրպել ադապտյուր են ստանում սայար։ Այս այա իրականություն։ Ու այդ մարդկանց հանել էին փողոտ ցույց, որ մենք գոհ ենք սեյսմիկայի խնդիր նաև այս հատվածներում։ Ճանշարամներ էր սարսափելի վիճակում, որակ ապահովել է ծառայության շատ դժվար էր։